Մեր անցյալի լուսավորեջերը ցավոք այնքան էլ շատ չեն։ Պատմությունը վկայում է, որ պատճառը հաճախ համախմբվածության բացակայությունն է եղել, սակայն երբ մեկ բրունցք ենք դարձել, միասնականության շնորհիվ հասել ենք թվացյալ անկարելիին։ Անգամ մտովի դժվար է պատկերացնել, թե ինչ ճակատագիր էր մեզ սպասվում կամ արդյոք ընդհանրապես սպասվում էր, եթե չլինեին Բաշ-ապարանի, Ղարաքիլիսայի և Սարդարապատի հերոսամարտերը, մարտեր, որոնք հայոց ռազմարվեստի ու սպայական մտքի փայլուն դրսևորում հանդիսացան։ 1918 թվականի մայիսի 28-ը մեզ հենց այնպես չտրվեց, այլ նվաճվեց արյան զրկանքների ու մակարումների գնով։ Ինչ օր է այսօր և ինչ նշանակություն ունեցավ այն մեզ համար։ Այս հարցերի պատասխանները փորձեցինք ստանալ պատահական անցորդներից։ Այսօր Արաջի Հանրապետության անկախության օրն է։ Իլկյան թագավորության անկումից հետո բավականին մեծ ընդմիջումով կրկին զարթոնք ապրեց հայոց պետականությունը և ահա 1918-ի դրա վառապացույցն է։ Ամյակներից մեկն է Թոլի անկախության Այդպես մի կարևոր իրադարձության, որ Հայաստանը դարձել է ինքնուրույն պետություն։ Այսօր Հայաստան առաջին հանրապետության անկախության օրն է։ Ինչ գիտեք այդ թեմայի շուրջ։ Գնեք, ես հիմա շատ շտապում եմ զորամաս։ Ձեր մեծ աչքով կպատասխանեի ձեր բոլոր հարցերին։ Մենք նոր ենք եկել երկիրը, անկախության օրն է։ Անկախության օրն է, առաջին անգամ Հայաստանը անկախացել է։ Դա որ թվական։ 18 թվականին։ Իսկ ինչ տվեց այդ անկախությունը, պատմական նշանակությունը որ։ Չէ, երկու տարի ընդամենը տևեց։ Դա եղա պայման, որ լինի դրանից հետո նույնպես անկախացումներ։ Անկախության հռչակագիրն է Արամ Մանուկյանը կարդաց։ Ձեր անկախության օրն է, առաջի Հայաստանի անկախության օրն է։ Ինչպես պարզ դարձավ, շատերի մտքում մայիսի 28-ը ասոցացվում է անկախության օրվա հետ։ Ըստ էության դա այդպես է, սակայն փաստացի մայիսի 28-ը առաջին հանրապետության հռչակման օրն է։ Բոլոր դեպքերում հնչեցին նաև այսպիսի պատասխաններ։ Ինչ օր է տեղյակ եք։ Այսօր անկախության օրա, թե չեմ անում։ Այսօր ուրբաթ է։ Բացի ուրբաթ լինելուց ինչ-որ բան չի ասում ձեզ այսօր։ Չեմ անում։